ինչպես տեղի ունեցավ այս ամենը, որովհետև ես անընդհատ մտածում եմ, որ սա հարմար ժամանակաշրջան է ապագայի մասին խոսել, եւ իհարկե անձամբ շատ սիրում եմ մտածել, խոսել արցակի մասին, բացի գրելուց քիչ առիթ է լինում, առաջարկեցի Արմենին, որ անենք այս հարմար հարթակում Future Studio, բայց եթե ուզում ես ապագայի մասին խոսես, պիտի խոսես նաև ներկայի և նաև երևի անցյալի մասին, և այդ առումով ես որոշեցի, որ մի քիչ կարճ գուցե անդրադառնանք նրան, թե ինչպես է հայ արձակը առաջացել կամ զարգացել, ինչպես կուզենք, հա, ազատ է։ Մյուս կողմից նաև, երբ ես ասում եմ արձակ, դա ելնում է իմ նախասիրությունից, ժանրից, որում ես ստեղծագործում եմ, գուցե Արմենը նաև ընդհանուր գրականություն բառը օգտագործի, եւ բացարձակապես դա արգելված չէ, բայց այստեղ կա մի շատ հետաքրքիր բան, որը ես Արմեն ջան մինչև առաջ անցնելը ուզում եմ քո կարծիքն էլ իմանալ։ Մենք այստեղ շահագրգռված կողմ ենք, ես հատուկ մտածեցի գրականագետ չհրավիրել այս, համարենք այսպես, առաջին զրույցին, գուցե հետագայում, եւ փաստորեն մենք շահագրգռված կողմ ենք, ինչը նշանակում է, որ բնականաբար մեր կարծիքները ոչ թե պարզապես սուբյեկտիվ են լինելու, այլ նույնիսկ այսպես ուզողական, հա, ինչ որ իմաստով։ Ինչ ես կարծում, ներսից խոսենք մեր ապրումների, չգիտեմ, այդ ուրեմն արձակագրի ներսից խոսենք, թե փորձենք մի քիչ գրականագիտություն անել, այսպես ասած, և դրսից դիտարկել երևույթները, որովհետև դա ինձ թվում է երկու տարբեր մոտեցումներ են, թե խառը խոսենք։ Գևորգ ջան, շատ շնորհակալություն։ Ինձ թվում է, ոնց որ կստացվին, հենց էլ խոսենք, ներսը դուրս է ամեն ինչ խառնելով, երևի թե հենց այդպես էլ կգնա խոսակցությունը։ Ու շատ հետաքրքիր ձևաչափ է, ես էլ մի տեսակ անսովոր է նույնիսկ, և հենց ձևաչափը ինքը, այդ future bar-ը, ապագան և գրականությունը իրար հետ կապելու, որտև հենց մեր արձակը ոնց որ թե այդ ապագայապաշտական կամ տենց շատ ֆուտուրիստական գործերով չի փայլել, ընդհանրապես այդ մեր բացերից մեկն է ոնց որ թե, բայց միշտ ունեցել է այդ կանխատեսելու, մարգարեանալու, ու ժամանակից առաջ անցնելու ինչ որ միտում, այդպիսի գործը շատ ունենք, այսպես ասած ազգակերտող կամ ինչ որ տենց ծրագրային գործեր, բայց հետաքրքիր է, որ պատմավեպը օրինակ ավելի առաջնային է ժանրային իմաստով, քան թե ասենք թե ֆանտաստիկան եւ ֆենտեզին, այսօր տենց քիչ-քիչ ինչ որ քայլեր է փորձում անել, այնպես որ ինձ թվում է շատ հավես ինչ որ մի կետից ենք մեկնարկում, սկսում խոսակցությունը, եւ հետագա իհարկե մեր այլ գործընկերները էլ եթե հետաքրքրված լինեն, լավ կլինի, որ միանան, գուցե դառնա շարք նույնիսկ զրույցներին։ Ամեն դեպքում սկսենք խառը, տենց ինքներս մեզ չսահմանափակենք, էլի, որ ներսից ենք խոսում, թե դրսից ենք խոսում, ոնց կստացվի, ընթացքը ցույց կտամ։ Դե, եթե խոսենք, շատ խոր անցյալ չգնանք երևի, գուցե նույնիսկ ես երկու խոսքով ասեմ շատ խոր անցյալի մասին, չգիտեմ, չէի պատրաստվում գնալ, բայց ինքս այդպես ասեցի, արձակը ինչպես է առաջացել և դրանից եկավ, իմ սիրելի թեզը գալիս է մոտավորապես Միխայիլ Բախտինից, կամ նա համենայն դեպս լավ ձևակերպողներից մեկն է այդ թեզը, որ արձակը անպայման ունեցել է այսպես պարոդիական թիրախ, ծաղրական թիրախ, Ապուլեուսի գործերը, Սատիրիկոնը, այն ժանրը, որ Բախտինը անվանում էր մենիպեա,
Եվ այսինքն նաև ցածր ժանր է եղել ի տարբերություն պոեզիայի, որը եւ քրմերի ժանրներ եւ այսպես ասած պաշտոնական էպոսի ժանրներ եւ այլն։ Հիմա ես չգիտեմ հայ արձակում կա արդյոք այդպիսի արվակ, հա, ծաղրականի եւ թե մենք պիտի արձակի ակունք համարենք մաշտոցից ի վեր պատմիչների ստեղծագործությունը, որը ունի արձակի հատկանիշներ, հա, հատկապես ասենք Փաստոս Բուզանդի այսպես բանը, ֆանտաստիկան, այսպես ասենք։ Բայց չգիտեմ, կուզես սրա մասին ինչ որ կարծիք արտահայտել, թե անցնենք առաջ։ Շատ դժվար խոսակցություն է, բայց ճիշտ կետից ա սկսում, որտեղ ոնց էլ գցում բռնում ես, ամեն դեպքում գրականության մասին, գրի մասին ցանկացած խոսակցություն գնում հասնում է մինչև մաշտության պրոյեկտը, ինչ որ առումով այսօրվա տերմիններով եթե ասենք, փաստորեն պետական դրամաշնոր է ստացել մարդը, նախագիծ է, դա պետական դրամաշնորով իրականացված անգերազանց իմ կարծիքով առ այսօր մի մեծ նախագիծ, որտեղից է սկսում ակունք առնում ընդհանրապես այս ամբողջ խոսակցությունը, հիմա դա լինի գրականություն, արձակ, թե ինչ, արձակը շատ վիճարկել է, որովհետև մենք ֆիքշնը, պրոզը եւ այնտեղ եզրերի խառնաշփոթ կա իհարկե սովետական գրականագիտությունից եկող, որ մինչև հիմա չենք պարծում մեր համար որն է, բայց Հայկի Բելի պատմությունը ինձ թվում է այդքան պատմական համատեքստում չենք նայ, ինչքան գրական որպես ստեղծագործություն։ Նենց որ ինձ թվում է, հա, այդ մեկնարկի կետը կարելի է ֆիքսել 5-րդը, բայց գանք դեպի մեր կողմերը։ Եվ Բախտինյան պատկերացումներն էլ այսօր այդ էլ է շատ հետաքրքիր, որ մեր գրականագիտական միտքը այդ բովով այդքան էլ լավ չանցկացրեց ամբողջ մեր ունեցած չունեցածը, այսօր փորձեր արվում են իհարկե, բայց իմաստավորելու խնդիր ունենք, այսինքն մենք մեր բախտինը, եթե շատ կոպիտ ասեմ, չունեցանք, որպիսի մեր համար այդ ամեն ինչը մի հատ հենց այդ ձևով մարսեր կամ ինչ-որ մի հատ դիտակետ մեզ տար, որից ամեն անգամ հեծանիվ հորինելու խնդիր չենք ունենա, ամեն անգամ խոսալուց առաջ ստիպված ենք էլի ինչ-որ հասկացությունների պարզաբանումից սկսել, ինչ է արձակը, որն է պոեզիան եւ այլն եւ այլն։ Հենց մի անգամից ինչ որ ցավոտ կետի դիպանք, որովհետև ես էլ մտածում եմ, որ ինչպես էլ պատտվի այս խոսակցությունը, գալու ենք գրականագետների հարցին, եւ նաեւ մեկ այլ ցավոտ կամ ոչ ցավոտ կետ, բայց քննարկման առարկա այն էր, որ թեկուզ եւ հենց 19-րդ դարից, բայց նաեւ պատմիչների գործերը եթե վերցնենք, ի վերջո դրանք էլ կարելի է անվանել պատմավեպի պես մի բան, բայց հատկապես 19-րդ դարից պատմավեպը դառնում է գլխավոր ժանրերից մեկը հայ արձակում, իսկ իմ ասածը, ծիծաղը, ծաղրը, պարոդիան, հա, շատ հազվադեպ դրսևորումներ ունի, հա, ինչ ունենք, Հակոբ Պարոնյան, Օտյան, շատ քիչ երևի մի քանիսն էլ կան, կամ կան հեղինակներ, որոնց մոտ կան երգիծական գործեր, բայց ընդհանուր առմամբ այդ ֆունկցիան արձակի փաստորեն շատ ավելի թույլ է զարգացել, հա, մեզանում։ Չես ուզում ասել ինչ-որ բան։ Չի լսվում։ Իսկ հիմա ընդհանուր առմամբ համաձայն եմ իհարկե, այդպեսի մի տարածված բան կա, անընդհատ ասում են, չէ, որ Լեոն ստեղծեց այս ժողովրդին, այսինքն այն, որ գիրը վճռորոշ է եղել այս ազգի ինքնության եւ այլնի ձևակերպման առումով, այդ կարծես թե անվիճարկելի ինչ որ բան է, եւ այդ հեղինակներն են հիմնական պատմավեպի ծիրում փորձել ստեղծել, երևակայել, պատկերացնել այն ազգն ու երկիրը, որը հիմա ունենք, ասենք, եթե շատ կոպտացնենք կամ շատ պարզունակացնենք, եթե Ռաֆին չգրեր Սամվելը, կարող է այսօր ընդհանրապես չլիներ Հայաստանը այնպիսին, ինչպիսին որ կա, կամ այս ինքնությունը, այդ մի ուղղությունը։ Երկրորդը իհարկե դարդը գերակայ է,
եւ մենք այդ թեթեվության եւ էպիկականության բանը, ասենք, չգիտեմ, Գարգանտյայի կամ թեկուզ նույն Շրեկի եւ այլն, հա, ճունենք ըստ էության, չնայած կան շատ հաջողված եւ ծավալուն գործեր, հենց քո նշած հեղինակներ, կարելի ավելացնել այլ հեղինակների էլ, բայց տենդենսը, գերակա բանը հենց այդ է, որ դարդը, ազգի դարդը եւ այդ դարդով տապակվող Հավերժոր են տապակվող, ուրեմն գրողը կամ պոետը կամ արձակագիրը ըստ այդքան էլ, որը այդ բեռը կրում է, այսինքն անընդհատ ստիպված է ձևակերպել եւ վերաձևակերպել ազգայինը, կարծես թե այդ իրա խաչը դառած լինի, պատմականորեն էլ է այդպես, ասենք, չգիտեմ, հոգեվորականությունը դիրապետում էր գրին եւ իրան էր հանձնված դա, ու հետո արդեն աշխարհի կանոնում է Աբովյան եւ այլն, բայց միչեւ հիմա ոնց որ թե այդ պահը մնացել է եւ շատ տարօրինակ է, որ մնացել է ազգային պետության արկայության պարագայում, երբ որ արդեն գրականությունը ոնց որ թե պիտի թոթափեր այդ ֆունկցիան իր ուսերից, բայց շարունակում է ուրեմն ստեղծել ազգային միֆեր, նույն Նիկոլը օրինակ, դրա օրինակն է իր վեբով, բանաստեղծական նկարտումներով եւ այլն, փորձում է արդեն իսկ կայացած անկախ պետականության մեջ անընդհատ վերաձևակերպել ինչա ազգը, ինչա հայրենիքը, ինչա ուրեմն մարդը այդ ազգի ու հայրենիքի ծիրում։ Դե մի անգամից շատ ակտուալ թեմա է ես անցնում, եւ ինձ թվում է դա հիմա նաեւ հնչում է հաճախ, որ այդպես, այսպես ասեմ, ազգայինը կամ ազգայնականը որպես ավանդապաշտության եւ նույնիսկ կոպիտ ասեմ հնոտիապաշտության դրոշ բարձրացրած մեր արձակը շարունակում է նույն ստեղնին խփել նույնիսկ այժմ, մյուս կողմից, եթե ես փորձում եմ պատկերացնել այդ ազգային հարցերին չկենտրոնացած լինելը, մտքից գալիս է նաև խորհրդային տարիների արձակի մի մասը, հենց այդ ֆունկցիան էր կատարում, բայց կար մի մաս, որը փորձում էր այդ ֆունկցիայից դուրս գալ, ինչպես օրինակ Պերց Զեյթունցյանի Կլոդ Ռոբերտի Զերլի գործը, ասենք, թե մյուս կողմից հենց նույն Պերց Զեյթունցյանը մի շարք գործերով, նաև Արշակ II վեպով եւ այլն, հենց ազգային այդ առասպելիններ, հա, մասնակցում կերտելուն, բայց ինձ թվում է մենք այս անկախության տարիներին ստացանք մի ազատության մի հավելյալ մաս, եւ կան ստեղծագործություններ, որոնք այլևս այդ ազգային միֆը ամրապնդելուն բովանդակային առումով համենայն դեպս չեն նվիրված։ Գուցե իրոք քիչ են, եւ սա երևի հանրային զարգացումների հետ է կապված, որովհետեւ ազգայնականությունը դարձավ այդ գլխավոր, չգիտեմ, ջութակը մեր բոլոր համերգների մեջ, բայց փաստորեն կա, այսինքն այդ առումով ազատագրությունը, ազատագրվելը, մի քիչ ավել ազատություն ձեռք բերելը տեղի ունեցավ խորհրդային համակարգի փլուզումից հետո, որտեղ մի կողմից ազգայինն էր փոխարվում եւ մյուս կողմից, եթե այդ ազգայինից դուրս ստեղծագործությունները կային, էլ դրանք ավելի շուտ խորհրդային, հա, խորհրդային պիտակով էին, այսպես ասած։ Դուրս, չգիտեմ, դուրս եկավ թե չէ, բայց հնարավորությունը կա, այսինքն, տես, խորհրդային ժամանակներում կար երկու լծակ, որը ամեն ինչ կառավարում էր։ Մեկը գրողների միությունը, այսինքն պետության հնարավորություն, այն հնարավորությունները, որ պետությունը տալիս է գրողին, ապահովությունը, փողը եւ այլն, եւ կամ զրկում է, եթե չի ներառում, եւ մյուսը գրաքննությունը, կար այդ երկու լծակը, հա, այսպես ասած, գազարը եւ մտրակը։ Հիմա անկախության հետ երկուսն էլ կորան, այսինքն հնարավորությունը ապրել ստեղծագործելով խորհրդային ժամանակ էլ գրեթե չկար, բայց
Հնար ինչ որ չափով, ինչ որ սոցիալական օգնության տարատեսակներ կային եւ այլն այդ գրողների միության շնորհիվ, բայց գրաքննությունը հաստատ շատ մեծ դեր էր կատարում, հա։ Հիմա չկա, ազատ ես, ինչ ուզում ես գրի։ Մանավանդ համացանցնել կա, ինչ ուզում ես գրի ու հրապարակի։ Հիմա Արմեն ջան, ինչ ես կարծում, ինչ է օգտվել ենք այդ ազատությունից եւ նույնիսկ այսպես կարելի է հարցնել, իմաստ ունի որ օգտվենք այդ ազատությունից։ Փաստացի օգտվել ենք, այսինքն եւ շարունակում ենք օգտվել, մենք ինչ որ առումով նաեւ այդ ազատության ծնունդն ենք որպես հեղինակներ, թե դու, թե ես, թե շատ-շատերը իհարկե։ Շուկան երևի թե պլանային շուկայից անցումը դեպի ազատ շուկայի շատ ցավոտ եղավ, հատկապես այդ բյուրոկրատական կամ վարչարական ինտելիգենցիայի համար, որը ուղղակի գիտեր, որ իր պատվերը գալու է, ինքը կատարելու է, ամփոփ չի մնալու, ունի իր այդ պուճովկան, սանատորիան եւ մնացած բոլոր բաները։ Հանկարծ պարզվեց, որ այդ ամեն ինչը չկա, այսինքն լրիվ խաղի կանոնները փոխվեցին։ Պլյուս իհարկե նաև որոշակի այսպես դիրք, որ ամեն դեպքում ինչ որ գրականություն կա, որը որ չի կարա շուկայի պահանջով ստեղծի, որտեղ ի սկզբանե ինքը շուկայական չի, այսպես ասած, վաճառվող չի, ծախվող չի, ժամանցային չի, ուրիշ դաշտիցորեն հասկա, եւ հատկապես այդ գրողների համար իհարկե շատ ծանր է։ Մի մասը մտնում են ուրեմն լուսանցքային վիճակում են հայտնվում, մի մասն էլ փաստորեն փորձում են մի ոտքով էսկոմ, մի մետ ոտքով ենքում ինչ որ ձևով նոր ժամանակներին հարմարվեն, եւ այդպիսի հաջողակ պատմություններ էլ կան, մի քանի հոգու իսկապես հաջողվել է։ Ընդհանուր առմամբ ինձ թվում է, որ սերնդափոխության հարցը կա այստեղ, լրիվ նոր տիպի, այսինքն հայ գրողը մենք իրան ոնց ենք պատկերացնում, էլ ինքը հավաքական բան չի, ինքը ամեն մեկը անհատական է վերջին հաշվով, եւ ցենզուրայի բացակայությունն էլ ինքը շատ պետական ցենզուրագույցը չկա, կամ ինչ որ մի կենտրոնից եկող, որ ես կարելի այս չի կարելի, բայց հասարակությունը ինքը շատ ավելի հետ գնաց այն իմաստով, որ այդ ցենզուրը դարավ հենց ինքը ընթերցողը կամ հասարակությունը, որը կարա մերժի քո գիրքը, եւ ընդհանրենք այն բանի համար, որ մեջը քֆուր կա գրած կամ ինչ որ մի հատ ուշում ցես գրել կամ վաճառողը հանի գրախանութից եւ այլն, այսինքն այնպես չի, որ մենք ցենզուրայի դժողքից մեկ էլ հայտնվեցինք ազատ խոսքի դրախտում, որտեղ ամեն ինչ կարելի է, այդքան էլ այդպես չի, փաստորեն ինչ որ ֆիլտրերի միջով ամեն դեպքում գրականությունը կամ գրական տեքստը անցնում է, եւ դրանք ավելի դաժան ֆիլտրեր են իմ կարծիքով, որովհետեւ շուկայական են, որովհետեւ այնպիսի մի շուկայի ֆիլտրեր են, որը որ փաստորեն չէր կանոնակարգվում մինչև հիմա, առանձնապես չէր սատարվում, ինչ որ արտոնություններ չի ունեներ եւ այլն։ Հիմա թե ինչպիսին կլինի այս նոր Հայաստանի քաղաքականությունը գրականության գրի նկատմամբ, այդ ինձ թվում է մեր հաջորդ թեման պիտի լինի, որ գալու ենք ի վերջո դրան, բայց գրողների միությունն էլ իներցիայով ինքը շարունակում է լինել, այնպես չի, որ ինքը չկա, այսինքն դրանք մնացել են, թե ինչպես կվերաձևակերպեն իրենք իրենց, ես ցավոք սրտի կամ բարեբախտաբար անդամ չեմ, ոնց էլ դուլ չես, չէ՞, անդամ, երևի թե իրենց մասին առանց իրենց ներկայության չարժի խոսել, բայց որ կա նման մի խնդիր, որ պետք է վերաձևակերպվի համքարությունը, կամ եթե կա մասնագիտական համայնք գրողների կամ գրական խմբագիրների, թարգմանիչների եւ այլն եւ այլն, ուրեմն պետք է ինքը շուտ թե ուշ այս նոր ժամանակների հետ մի հատ առնչվի, հասկանա, իրան վերաձևակերպի, ամեն դեպքում ինքը մնում է այդ պետությունից անընդհատ պատվեր սպասողի դերում, թե փոխում է մարտավարությունը ու սկսում է այլ կերպ գործել։ Գիտես, նախ ուզում եմ համաձայնել այդ թեզի հետ, որ գրաքննությունը չի վերացել, եւ երևի եւ լավ եւ վատ իմաստով, որովհետեւ բացարձակ ազատությունը իրոք հայ հոյանքների լեզվով գրելը կամ սեքսուալ
ամենա արտարոց, հա, կամ ասենք նաև բռնության արտարոց քրականություն ստեղծել սադիստական եւ այլն։ Երևի թե նաև ինչ որ իմաստով այդքան էլ շահեկան չեր լինի հեղինակի տեսակետից, որովհետեւ նա հասարակությունը փոքր է, որքան էլ ծածկանուններ ունենաս կիմանան, այսինքն այդ դեպքում երևի պետք է գրել այլ լեզվով, հրապարակվել այլ տարածքներում, հա, ինչ որ այդպես։ Բայց բացասական առումով, այո, նույնպես ինքնա գրաքննությունը կա, կամ հասարակության գրաքննությունը, ինչպես դու ասացիր, որը եթե նույնիսկ չի արգելում ինչ որ բան հրապարակելուց, ապա հաշվի առնելով մեր այսօրվա պայմանները, կարող է տեղի տալ հսկայական ինչ որ հարցակումների, ինչ որ տհաճ, հա, տրոլական արշավների եւ այլն եւ այլն։ Այդ առումով համաձայն եմ եւ ինձ հետաքրքրում է դա, որովհետեւ ինձ թվում է արձակը որպես ստեղծագործություն ազատություն փնտրող երևույթ է։ Եվ հասկանալ այդ ազատության սահմանափակումները ինձ թվում է շատ կարևոր է, կամ քննարկել գոնե, հա, դրանք եւ տեսնել իսկ կա արդյոք ինչ որ գործ, որը սահմաններից դուրս է գալիս տվյալ պահին թվացյալ ազատության, այն ազատության, որ որի սահմանները հասարակությունը ընթերցողը գծել է։ Մյուս բանը, որ ուզում եմ ասել, ճիշտն ասած, ես չեմ համարում, որ շուկա կա եւ նույնիսկ որ այն հնարավոր է, ոչ թե միայն, այսինքն եթե իրական շուկայում կա այսպիսի բրգաձև կառույց հեղինակների տարբեր հաջողակության այդ շուկայում, երբ ասենք ստորոտի մասում նրանք են, որոնց գործը վաճառվում է շատ լավ եւ այլն, եւ քանի գնում այնքան շուկայի դուրս հեղինակներն են, հա, այսպես կինոյի լեզվով ասած արթհաուս կոպիտ ասած ինչ որ այդ դեպքերն են, բայց նորմալ շուկայական հասարակության մեջ այդ ստորոտից մինչև գագաթ խոշոր մասը շուկայի մեջ ընդգրկված է, մեզանում հակառակն է, ես կասեի դա բուրգե, որը հակառակ ուղղությամբ է գալիս, այսինքն ստորոտում ասենք թե քո ասած կան մի քանի հեղինակներ, որոնք չգիտես էլի փողային իմաստով շուկայի, թե գոնե ճանաչման ու իրենց գրականության տարածման իմաստով շուկայի մեջ ընդգրկվել են, բայց դրանք հատուկ են դեպքեր են, հա, եւ հետո գնալով այն բոլոր հեղինակները, որոնք շուկայի մեջ չեն կարող լինել, շատ կարող են ձգտել նրան, որ իրենց գրածը ինչ որ չափով հասանելի լինի, քննարկվի, տարածվի, տեղյակ լինեն ինչ որ խմբեր այդ գրականությունից։ Այսինքն ինձ չի թվում, որ նույնիսկ ապագայում այդ շուկան հնարավոր է։ Եվ չնայած մենք տեսնում ենք, որ գրքի շուկան այսօր Հայաստանում չհաշված մեր պսակաժահրի իրադրությունը, հա, մինչ այդ մի քիչ սկսել էր զարգանալ, եւ դա ասում են եւ գրավաճառները, եւ մենք տեսնում ենք, որ գրախանութներ մի քիչ բացվեցին, եւ ասենք հրատարակիչները, ընդ որում գրախանութներն էլ միայն Երևանի Երևանում են, հա, բացվում հիմնականում, բայց նրանք վաճառում են արտասահմանյան գրականություն, թարգմանական գրականություն, չգիտեմ, տարբեր գրական արտադրանքներ, եւ այդ առումով ժամանակակից հայ ստեղծագործողի նույնիսկ հրապարակված գործը չի այն ապրանքը, որից հրատարակչությունը եւ շուկան ստանում են իրենց, հա, շահույթը, կամ գոնե հավասարակշռվում է ծախսը։ Այսինքն մեծ մասշտաբով դու կարող ես հավասարակշռել ծախսը, հրապարակես 7 հատ միջազգային հայտնի հեղինակ,
մի հատ Նիկոլ Փաշինյան եւ երկու հատ ասենք բան, հա, ժամանակակից հայ գրող։ Ընդհանուր առմամբ երևի շահույթը կստանաս, բայց ժամանակակից հայ գրականությունից չես ստանա, հետեւաբար եւ գրողը չի ստանա։ Եվ ինձ չի թվում, որ ապագայում դա լուծելի հարց է իրականում։ Նույնիսկ խորհրդային ժամանակ ես հիշում եմ, որ շատ գրողներ ներառյալ հենց Հրանտ Մաթևոսյանը, Զորայր Խալափյանը, Վահագն Գրիգորյանը, Աղասի Այվազյանը եւ այլն, նրանք կինոյի համար սցենար էին ստեղծում եւ քանի որ գոյություն ուներ Հայ Ֆիլմ կինոստուդիան, էլի խորհրդային համակարգի մեջ, փողը ստանում էին այդ սցենարի շնորհիվ երբեմն էլի ոչ շատ հաճախ, հա, բայց դա խոշոր գումար էր խորհրդային մասշտաբներով, որը թույլ էր տալիս ինչ որ չափով գոյատևել։ Մեզանում դա էլ է բացակայում, եւ ինձ էլի չի թվում, եթե միայն ինչ որ մեկը չհաջողեցնի Հոլիվուդին վաճառել իր սցենարը, ինձ էլի չի թվում, որ նույնիսկ մոտակա ապագայում, նույնիսկ միջին մասշտաբի, հա, առաջիկա 5 տարվա, 7 տարվա ապագայում հնարավոր կլինի գոնե այդ կերպ վաճառքը իրագործել կամ հասույթը արձակագրին հասանելիք իրագործել։ Եվ վերջինը թատրոնն է։ Այ ինձ թվում է թատրոնը ամբողջությամբ իր պոտենցիալը չի օգտագործում, հայ ժամանակակից գրողները այդքան էլ մերված չեն թատերական աշխարհին, որովհետև ինձ թվում է թատրոնը դա այն տեղն է, որ այսօր էլ Հայաստանում որտեղ էլ լինի մարդիկ կգնան։ Համենայն դեպս ես չգիտեմ դրա, այսպես ասեմ, քաղտնտեսությունը, այսինքն ինչքան փող է գալիս, ինչքան դուրս է գալիս, բայց ես տեսնում եմ դրամատիկականի, ասենք երբ այնտեղ լինում են, հա, ներկայացումներ, հոսքը, որ մարդիկ հսկայական քանակությամբ դուրս են գալիս բեմադրությունից դիտելուց հետո, այսինքն որպես շուկա դա կարծես պիտի որ պոտենցիալ ունենա աշխատելու, եւ ուրեմն արձակագիրների եւ հատկապես թատրոնի միջև գուցե իմաստունի զարգացնել կապը ավելի շատ, որպեսի այդ, այսպես ասած, կողմնակի եկամուտի հնարավորությունը ստանա արձակագիրը արձակ գրելու համար։ Համաձայն եմ ընդհանուր առմամբ իհարկե, դրամատուրգիայի մասով ես այդքան էլ լիահույս չեմ, որովհետև կարծում եմ, որ դժվար ժամանակներ է հիմա ապրում մեր դրամատուրգիան։ Նաև սցենարական դպրոցի բացը կա, որովհետև մի քանի սցենարիստներ իհարկե ունեն, հիմնական դրսում են սովորում, բայց մենք մասնագիտացված, այսպես, բուհական համակարգ չունենք, որը որ կամ սցենարիստ կտա, կամ դրամատուրգ կտա, ի վերջո դրանք որոշակի նեղ մասնագիտացում պահանջող բաներ են, կուրսեր պիտի լինեն ամեն դեպքում։ Բայց ընդհանուր առմամբ այդ տնտեսությունը մշակութային ընդհանուր, որտեղ գրաշուկան դա ընդհանրապես մի շերտն է դրա, եւ ինձ թվում է այդ բուրգը, որ դու գլխի վեր շուրջ տված ասացիր, ինքը առանձնապես ոչ մի տեղ էլ չկա։ Նույն ամերիկաներում, եթե տոկոսով ես նայեմ, շատ քիչ գրողներ են, որ շուկայական հաջողության են հասնում ու տենց բեսելերներ ունեն։ Մեծ մասը այդ համքարության իրանք creative writing գրագրություն են դասավանդում ինչ-որ համալսարաններում, իրենց եկամուտի աղբյուրը հենց այդ գիրք տպել, գրքույց գերշահույթներ ստանալը չի։ Եվ կա ինդուստրիան, այսինքն կա իսկապես մշակութային տնտեսություն, որը որ հազարումի ուրիշ հնարավորություններ է տալիս, հոնորարներ, մշակութային մամուլ, ինչ-որ պրոյեկտների մասնակցություն, միջ դիսցիպլինար պրոյեկտներ, որտեղ գրողները ներգրավում են, ոնց որ ասեցի, ասենք կինո, թատրոն եւ այլն։ Այսինքն չէ ասի, որ շատ հարուստ են ապրում, բայց այնպես էլ չի, որ օրվա հացի կարոտ են մնում, միջին ինչ-որ մի հատ վիճակի է հասցված, որ փաստորեն գրելով հնարավոր է ապրել։ Այսօր մենք դեռևս խոսում ենք Հայաստանում այն բանի մասին, որ զուտ մենակ գրելով շատ դժվար կլինի ապրել, որտեվ ենթադրենք լավագույն դեպքում մի մեծ նյութի համար 20-25,000 դրամ հոնորար կստանաս, որի վրա դու կարող ես չարչարվես, աշխատես մի ամբողջ շաբաթ։
Այսինքն եթե մենակ գրել լինի, քո եկամուտը ասենք կլինի մի 150, ոչ 200,000-ը չգերազանցող, եթե ամբողջ օրը մենակ գրելով։ Եթե ժուրնալիստիկայով չես զբաղվում։ Դե կալամ, այսինքն խորագրեր ես վարում, դա այսինքն ստեղծագրության ու լրագրության արանքում ինչ որ մի տեղ։ Եվ դա էլ հետաքրքիր խնդիր է, չէ՞, որովհետև ասենք ես մեդիայի մեջ շատ եմ, հաճախ եմ արտահայտվում, բայց փառք Աստծո պրոֆեսիոնալ, փառք Աստծո եմ ասում դրան, որ պրոֆեսիոնալ ժուրնալիստիկայով բախտ եմ ունեցել չզբաղվելու, որովհետև չնայած շատ գնահատում եմ հենց ասենք, չգիտեմ, մեր բարեկամ Մեսրոպ Հարությունյանին, որը եւ ժուրնալիստ է եւ գրող է, բայց ինձ համար դա կլիներ գրելու զոհաբերություն, որովհետև մեր ժուրնալիստիկան այնպիսի շաբլոններ է ստեղծել գրելու, հա, կարծրատիպային ինչ-որ մոտեցումներ, որը շատ դժվար է երկու ուղեղ պահպանել եւ մի կողմից այդ ժանրում ստեղծագործել կամ ոչ ստեղծագործել, հա, աշխատել, մյուս կողմից իրականում ստեղծագործել։ Այնպես որ ինձ համար իմ մոտեցումը գրականությանը այն է, որ ժուրնալիստիկայով զբաղվելը վնաս է գրականության համար, եւ այդ առումով ես այսպես դասական Հեմինգուեյի նույնպես համաձայն չեմ, հա, կամ Ջեք Լոնդոնի նույնպես համաձայն չեմ, չնայած նայած ինչ ժուրնալիստիկայով ես էլի զբաղվում, բայց այն ժուրնալիստիկան, որը գրական արձակին հավասարազոր է, նույնպես չի կարող լինել հանապազորիա հացի աղբյուր, դա է խնդիրը, էլի։ Այնպես որ իրոք դժվար է, իրոք, հա, ֆինանսական առումով վերապրել, բայց տես հենց այդ խնդիրը առաջացավ, որի մասին ես սկզբում էի ասում, որ քանի որ մենք շահագրգռված կողմ ենք, մենք փաստորեն հիմա շարունակում ենք ողբը։ Երևի իմ մեղքներ, ես այդ թեման առաջ բերեցի, բայց մենք փաստորեն ասում ենք ժողովուրդ փող չկա, փող տվեք, չգիտեմ, իհարկե պիտի արձանագրենք, ես դա ասել եմ, որ այսօր կամ արդեն 30 տարի կամ որքան հայ արձակ գրելը դա կամավորական գործունեություն է, ինչպես եւ պոեզիա բնականաբար։ Դա կամավորական գործունեություն է, հա, ոչ ոք չի պահանջում, չի պարտադրում, չի վճարում, դա մի քիչ այլ իրադրություն է, բայց մյուս կողմից միթե մենք չունենք բացի այս ինձ մի քիչ թվում է, որ գուցե սա ժամանակների դեմ է բողոք, ոչ թե մեր սոցիալ տնտեսական վիճակի կամ փոքրության, հա, հասարակության փոքրության, որի պատճառով շուկան փոքր է, այլ ժամանակի, որովհետև ես նախանձով եմ կարդում, որ ասենք Չեխովը, իհարկե նա Չեխով էր, բայց մինչև Չեխով դառնալը վճարվում էր տողը 7 կոպեկ, որը հսկայական փող էր այն ժամանակվա, հա, 19-րդ դարի վերջի Ռուսաստանում, այսինքն զուտ գրական պատմվածք գրելու համար վճարվում էին եւ կար ինչ որ չափով այդ շուկան։ Ինձ թվում է դա մեկընդմիշտ փոխվել է վիճակը, նաեւ նոր կրիչների գալու պատճառով, որոնք իրենց հետ նոր հնարավորություններ են բերում, հեռուստատեսություններ, ռադիոներ, հիմա եկավ նաեւ համացանցը, եւ փաստորեն այնքան տարբեր ժանրերի նյութ կա ներառյալ համացանցում, Facebook-ում ստատուսը, որը էլի արձակ գրված հիմնականում, երբեմն էլ պոեզիայի ձևով, չափածո գրված ինչ-որ բան է, որ էլ արձակի ժանրը չի կարող հավակնել ինչ-որ տարածքի, հա, նա շատ փոքր տարածք է պահպանելու, այսպես էլի եմ ասում, արթհաուսի պես շատ քիչ ընթերցողական շրջապատ է ունենալու, այսպես կոնուասյոր կոչված, հա, ինչ որ հատուկ մարդիկ են, որոնք հատուկ հետաքրքրվում են այդ ժանրի ստեղծագործություններով, մեծ մասամբ, հա, ինչ ես կարծում,
դա է խնդիրը, այսինքն պարզապես տեխնոլոգիան եկավ եւ դու անընդհատ ունես ընտրություն, հա, կարդալու Facebook թե կարդալու web։ Դա է խնդիրը, թե ուրիշ է խնդիրը։ Բայց նաեւ ընտրությունն ես Facebook-յան web կամ էլեկտրոնային web կարդալու կամ ասենք, չգիտեմ, հետեվելու գրողուցավի, հիմա տեսեք, չէ, այնտեղ մի ամբողջ web է գրվում, ոնց որ տեսա դու էլ ես մասնակցել, հրաշալի մի բան է, որ այս ընթացքում հանկարծ մեկ էլ շատ ինքնեք առանց պլանավորելու ստացվեց, լիքը գրողներ մասնակցում են, գրվում է փաստորեն այն հիպերտեքստը, որի մասին վաղուց երազել ենք։ Էլի են նման փորձեր եղել, առաջինը չի, բայց այս պայմաններում, կորոնայի պայմաններում, ոնց որ sense մի հետաքրքիր բան է։ Այսինքն այդ տեխնոլոգիաները իրանք չեն գալիս բացասելու կամ քո հացը կտրելու կամ քեզ վերացնելու, իրանք գալիս են որպես հավելյալ գործիքա շարժ կամ գործիք, որը կարաս օգտագործես եւ կարաս չօգտագործես, այդ այլն ընտրության հարց է։ Իսկ այդ ողբին, որ ողբուկականին մենք ելենք միանում ակամայից, այդ իհարկե համաձայն եմ, բայց այդտեղ ավելի շատ այնքան մենք ողբը չենք կապում, ինչքան ուշադրություն ենք հրավիրում, հատկապես քաղաքական, մշակութային քաղաքականություն մտածողների, իրագործողների համար կարևոր է հասկանալ այս ինչ ենթախումբ է։ Ամեն դեպքում պետք է առաջ գնալ էլի այդ սոցիալական նպաստների կամ օգնելու օժանդակության դրամաբանության, որով շարժվել են իմիջիալոց վերջի 2-3 տասնյակը, հենց դրանով էլ շարժվել են այդ սովետական իներցիայը, որ վայ գրողը մեռավ, եկեք թաղենք, վայ ասենք գրողը հացի փող չունի, տուն տնից հանել են, եկեք օգնենք եւ այլն եւ այլն։ Բայց դա միշտ լինելու է ընդրողաբար, այսինքն միշտ լինելու են այն գրողները, որոնք որ ստանալու են այդ աջակցությունը, եւ լինելու են լիքը մարդիկ, որոնք որ այդ աջակցությունը չեն ստանալու, այսինքն հետո հասկանում ես աջակցությունը կոպիտ ասած 100 հոգու 1000 դրամ, քեզ փաստորեն այսպես կարթին է նստեցնում աղքատության եւ աղքատության հոգեբանության, այսինքն դա էլ լուծում չէ, հա, սփրելը շատ քիչ աջակցություն հավասարազոր, դա էլ լուծում չէ, էլի։ Իհարկե, ես շատ հեռու եմ այն մտքից, որ գրողը կամ արձակագիրը վերիարտիցորեննա եւ հատուկ վերաբերմունքի պիտի արժանանա, այսինքն այդ սոցիալական ծանրությունը այդ ամենի միջով անցնում է ամբողջ հասարակությունը, ի վերջո այդ զրկանքներ են գրում, խնդիրներ էլ կան եւ գրողներն էլ այդ հասարակության մի մաս են, բայց այն որ պետք է վերանայվի, հասկացվի ընդհանրապես այս մարտիկում են պետք, ինչ են իրանք ստեղծում, մեզ պետք է որ ստեղծում են, թե տենց ուղղակի արվեստագետներն իրանք համար ինչ որ մի բան են անում։ Եվ ստեղ դու մի հատ շատ կարևոր կետի կբարի հարկե, որ ազատությունը բերողն է արձակը, եւ ազատությունը այստեղ երկակի է, ինքը ազատագրողն է եւ լեզվի, մեր պարագայում հատկապես լեզվի, որը գրական, գիտեք, գրական եւ խոսակցական լեզվի մեջ շատ մեծ տարբերություն կա, եւ փաստորեն ինքը հայերենը, հայերենի սահմանները բացող նաեւ հիմնական տարածքն է, եւ լեզվամտածողությունը փաստորեն ազատագրող մի տարածք է, որտեղ այդ ամբողջ էքսպերիմենտը տեղի ունենում։ Իսկ եթե մենք ուզում ենք նոր հասարակություն, նոր Հայաստան, մենք չենք կարող ունենալ հին մտածողություն, եւ այդ մտածողությունը լեզու է առաջին հերթին, իսկ լեզուն դա առաջին հերթին ստեղծում են հենց այս մարդիկ գրելով, այսինքն դա մեկ շատ կարևոր ֆունկցիա, որ այսօր արդեն մի քանի տասնամյակա անում է քաղաքականությունը, եւ պոետները եւ արձակագիրները իրանք այդ լեզվական էքսպերիմենտի մեջ են, ինչ որ առումով նաեւ կուրսյալ սերունդա, որը որ փաստորեն այդ էքսպերիմենտին զոհ է գնում, փորձելով, իսկ դա շատ դժվար է այդ լեզվի փոփոխությունը բերել, որտեղ նույնիսկ ասենք մի հատ ա է օժանդակ բայ գրելա ձևը կարա մի հատ հսկայական պատերազմ հրահրի, այնպես որ դա դժվար չէ էքսպերիմենտ է եւ փորձություն, որի միջով անցնում են, բայց այդ սահմանները բացում։ Եվ երկրորդը թեմատիկ, իհարկե թեմատիկ, որը քանդում է տաբուները, բերում է նոր թեմաները, փորձում է ստեղծի այն լեզվուն, որով վերջապես հայակարա խոսել սեքսի մասին, որը չլինի շատ գրեհիկ, որը չլինի շատ անատոմիայի դասագրքից վերցրած, այսինքն չկա, չէ, այդ լեզուն, այդ լեզուն էլ պիտի ստեղծվի։
եւ այդ թեմատիկ տաբուների հաղթահարումն էլ, որը էլի 90-ականներից սկսված մի գործընթաց է եւ արդեն մի քանի սերունդ մասնակցում են դրան։ Ի վերջո, եթե շատ գլոբալ նայենք, այդ մշակութային իմաստով այդ մեծ դերի կամ չասեմ խաչ, շատ վերամբարտ կլինի, բայց այդ գործի կատարողներն են գրողները եւ արձակագիրները եւ բանաստեղծները, հետեւաբար շատ կարեւոր ֆունկցիա են կատարում, գործառույթ են իրականացնում փոփոխության ագենտ իբրև, իբրև ցանկացած փոփոխության ագենտին հավասար մի մարդ, դրանք մենակ լրագրողները չեն, դրանք, այսինքն հասկացաք ինչ եմ ասում, այս իմաստով պետական քաղաքականություն չկա, այսինքն չի մտածվել ի վերջո ովքեր են այս մարդիկ եւ ինչ են մեզանից ուզում եւ ինչ կարող են տալ։ Դե ես վերադառնամ իմ մի քանի անգամ պատմած պատմությանը, երբ երիտասարդ ընթերցողների հետ մի քանի միջոցառում անցկացրեցի եւ Երևանում եւ Երևանից դուրս, եւ հասկացա, որ կոպիտ ասած պոտենցիալ գրող շատ ունենք ստեղծագործական առումով, մեր երիտասարդությունը ինչպես միշտ ունի շատ նկատելի լիցք, որը հետո կորչում է ապրուստ վաստակելու պատճառով շատ հաճախ, հա, բայց կա, իսկ այ գիրը հասկանալ, գնահատել, վերլուծել, գնահատել ոչ թե դրական գնահատել, ընդհանրապես, հա, այսպես վերլուծականորեն գնահատել, այդտեղ խնդիր կա։ Այսինքն մեր երիտասարդությունը եւ ոչ միայն մեր հասարակությունը ինչ որ չափով ինձ թվում է չունի գրական գործը վերլուծելու կարողություն։ Եթե համեմատենք խորհրդային Հայաստանի հետ, ես չէի ասի, որ այն ժամանակ էլ կար, շատերը կասեն, որովհետև այդ միֆը կա, որ լավ էին սովորում, լավ ներկրթությունը, շատ էին կարդում եւ այլ, ինձ թվում է ոչ այն իմաստով, որ այն ժամանակ բանասիրականությունը շատ կարևոր հանգրվան էր, որ մարդը, որը չեր ուզում, այսպես ասած, կաշառակեր դատավոր լինի կամ այդպիսի ինչ-որ գործերի մեջ մտնի, բանասեր էր դառնում։ Այդ առումով մի քիչ ուրիշ իրադրություն էր, բայց մյուս կողմից սովորական ժողովուրդը էլի առանձնապես չէր վերլուծում, գուցե ընթերցում էր, գուցե, չեմ կարծում, հիմա է ավելի շատ ընթերցում, թե այն ժամանակ գեղարվեստական գրականություն, բայց հաստատ շատ տենց վերլուծող չէին։ Այնպես որ դա ինձ թվում է ոչ թե մի խնդիր է, որը մենք, այսպես ասած, կորցրել ենք նախկինի մակարդակը, այլ պարզապես երբևէ չենք հասցեագրել։ Եվ այդ առումով ուսուցանել երիտասարդներին ինչպես հասկանալ տեքստը եւ տրամադրել հասարակությանը տեքստի գրագետ վերլուծություն, որպիսի հասարակությունը կողմնորոշվի ինչն է լավ, ինչն է վատ, ինչն է ուժեղ, ինչն է թույլ, ինչն է, ու տվյալ գրականագետի կարծիքով, հա, նկատի ունեմ, որովհետեւ դա ինձ թվում է շատ կարևոր ֆունկցիա է, որովհետև, ասենք, ես ինչպես եմ ընթերցում մինչև այժմ, ես հո չեմ գնում գրախանութ, նայում, ասում, վայ, անծանոթ հեղինակ, հապա մի գնեմ գիրքը ընթերցեմ, ոչ, ես սպասում եմ, որ համացանձում ինչ-որ մեկը առաջարկի, ասի, սա հետաքրքիր հեղինակ է, ինչ-որ կարծիք արտահայտվի, կամ ասեն սարսափելի անհետաքրքիր հեղինակ է, կամ սկանդալայնություն ինչ-որ առաջացնի, որ գնամ ընթերցեմ, հա, այսինքն այդ ֆունկցիան հաղորդագրություն տալ, որ կասա, կասա, այսա սրանով է հետաքրքիր, սա սրան մասին է, ինձ թվում է կարևորագույն ֆունկցիաներից է, որը մեզանում էլի լրիվ չի կատարվում, ոչ մեր բավական խոշոր բանասերների,
բանակի կողմից գրականագետների, գրականադատների, ոչ հասարակության կամավոր գրականագետների, հա, շատ քիչ կտեսնես, որ ինչ որ մեկը ժամանակակից հայ գրողի մասին ինչ որ կարծիք գրի համացանցում, Facebook-ում եւ այլն։ Համաձայն եմ, ստեղ իհարկե կա նաև շատ մեծ բաց գրադարանների, իբրև շատ կարևոր համայնքային հատկապես գրադարանների ինստիտուցիաների առումով, որ ընթերցանությունը ընդհանրապես խրախուսող պիտի լինեին եւ այդ միջավայրը ստեղծող, այստեղ էլ է անհասկանալի, որտեվ սա մի ոլորտա, որը մասնավոր ոնց որ թե ինքն իրան այդքան էլ չկարողանա կայանա մասնավոր հիմունքներով, եթե ինչ որ կոլեկցիաների մասին չի մասնագիտական, նաև ասենք թե Երևան բացում ես մի սրճարան գրադարան, ոնց որ Միրզոյանը, եւ այդտեղ տալիս ես ասենք լուսանկարչության մասին ինչ որ լավ ալբոմներ ես բերում, ամեն դեպքում սահմանալու է պետության վրա կամ համայնքների վրա կամ գործադիրի վրա, ու պիտի վերանայվի այս ինստիտուցիայում ակայանալու նաև այն մթնոլորտը, որի բացի մասին դու ասում ես, որ ռեֆյուզիստիկա լինի, մարդիկ սկսեն գրել, հետաքրքրվել, իրար մեջ խոսալ, եւ պիտի նաև օնլայն տիրույթում ինչ որ մի հատ մարտավարություն մշակվի, թե ոնց է խրախուսվելու ընդհանրապես գիրը, գրականությունը, գրագիտությունը, ինչ որ բաներ արվում են, բայց դրանք մասնավոր փոքրիկ նախաձեռնություններ են եւ այսպես մեծ ռազմավարական ծրագիր չկա։ Մինչդեռ զուտ գրագիտության առումով մենք շատ վատ վիճակում ենք հայտնվել, մարդկա ուրեմն գնում է բանակ եւ իր անազգանը գրել չգիտի, այդ մասին ես վերջերս ինչ-որ միտեղ կարդացի ու սահմռկեցուցիչ է, այսինքն զուտ մենակ ընթերցել, մարդիկ չեն կարողանում, ասենք 4 դասան երեխան չի կարող կարդա մաթեմատիկայի խնդիրը ու հասկանա, թե ինչ է այնտեղ գրված։ Ես վերջերս ընկերուհիս մի օրինակ էր բերում, երեխան չի կարացե խնդիրը լուծի, որովհետև հետյալ բառը չի հասկացել, իրան թվացել է ինչ որ մի տերմին է, այսինքն պատկերացնում եք, իսկ եթե ինքը ինչ որ արկածային գրականություն ջումա բան, ինչ էլ կարդացած լինել, հազարավոր հետյալներ պատահած կլիներ, այդ բառը իր համար անսովոր բառ չեր լինի, ահա թե որտեղից որտեղ ուրեմն կապերը երևում են ընթերցանության ու մեր ներկայիս վիճակի։ Էլի ոնց էլ խոսանք, պատտվենք, գալու ենք այն բանին, որ մեզ պետքա առաջին հերթին երևի թե մեծ տեսլական լավ ռազմավարություն մշակված, որպեսզի հասկանանք որտեղ ենք եւ ինչ ենք ուզում ստանալ։ Ի վերջո ուզում ենք գրագետ հասարակություն, եթե ուզում ենք գրագետ հասարակություն, անհնար է առանց ընթերցասիրության, խրախուսման այդպիսի մի հարցարակություն ունենալ այս պահի դրությամբ։ Շատ-շատ հարցեր բարձրացրեցիք, Գևոր ջան, այդքանին երևի թե չկարողանամ հերթով անդրադառնալ, բայց ընդհանուր մտահոգությունները ես էլ եմ կիսում։ Դե մենք էլ որպես փոքր թիմ, մենք ասելով ուրեմն դու, ես, էլի մեր մի քանի ընկերները, որ ժամանակ առ ժամանակ հավաքվում ենք, անընդհատ խոսում ենք սրա մասին, բայց փաստորեն ինքը չի դառնում ձևակերված ինչ-որ մի հայեցակարգ։ Ու չկա այս պահի դրությամբ փաստորեն այն ինչ որ հույս կար, որ հեղափոխությունից հետո միգուցե դառնա պետական ծրագիր կամ որոշակի ռազմավարություն, հենց գրահրատարակչության եւ գրքի եւ գրականության ոլորտում, այսօրվա դրությամբ հենց մնացել է բաց վիճակում։ Ես գոնե որ չեմ տեսնում, որ այս առումով կան էական կա էական առաջընթաց։ Շնորհակալություն, որ չես պատասխանում բոլոր իմ առաջադրած թեզերին, որովհետև ավաղ մեր ժամանակը սպառվում է եւ մի կողմից զարմանալի է, որ այսքան արագ է անցնում այս մի ժամը, մյուս կողմից հասկանալի է, որովհետև իրոք խնդիրներն այնքան շատ են եւ հիմնականում չքննարկված են, հա, եւ եթե նույնիսկ քննարկում ենք, ինչպես դու ասացիր, փոքրիկ խմբակներում, ապա այսպես հանրայնորեն չենք քննարկում բավական չափով։ Եվ ես ուղղակի ուզում եմ նշել մի քանի խնդիր նույնպես, որոնք իրոք երևի կարիք են ստեղծում հավելյալ վեբինարների, սեմինարների, քննարկումների, ելի հանրային, որոնք հաստատ չենք հասցնի հիմա քննարկել, բայց
օրինակ այսպիսի մի պարադոքսալ խնդիր, այո, լեզուն, գրականությունը կարևոր են, որպիսի պատանին ավելի կրթված լինի, ավելի զարգացած եւ այլն, բայց արդյոք պետք է դրա համար հայ ժամանակակից արձակ, թե կարելի է բավարարվել թարգմանական գրականությամբ, հա, աշխարհը լի գրականություն է, օրինակ այսպիսի հարց նույնպես կարող է ձևակերպվել, ի՞նչն է տարբերությունը, եւ ես նկատի ունեմ ազգայնական այդ դիսկուրսը, որ հայ ժամանակակից արձակը կպահպաներ, հա, բայց խորքային իմաստով ի՞նչն է տարբերությունը քո լեզվով ստեղծված, քո ժամանակվա ստեղծագործության մարդու կայացման, ձևավորման համար versus համաշխարհային մշակույթի, կա արդյոք այդ տարբերությունը թե ոչ, դա ասում եմ ավաղ երևի չենք հասցնի քննարկել, որովհետև մենք արդեն երկու հարց ունեինք, հիմա էլ երրորդ մի երկար տեքստ է եկել, ես կխնդրեմ Արմեն ջան, գուցե դու պատասխանես իրավա պեն կենտրոնին վերաբերող հարցին, իրավական մարդու իրավունքների հետ կապված, ես մինչև այդ կարդամ են նորեկաց հարցը։ Ուրեմն երկար հարցա, կարծես թե հարցը տվողին էլ ճանաչում եմ, վերջում էլ ասում է, որ պեն ակումբը ձկամպես լուր է, ուրեմն տեղյակ չի, որ ձկամպես լուր չի, այս տարի պենը, Հայաստանի պեն կենտրոնը միացել է Human Rights House-ի, մարդու իրավունքների տան տուն կազմակերպությանը, եւ այդ կազմակերպության արվող բոլոր հայտարարություններին ըստ էության մենք էլ ենք միանում, կամ այդ հայտարարությունները նաեւ մեր հայտարարությունները, իսկ այդ հայտարարությունները անընդհատական են, ամեն շաբաթ գրեթե ինչ-որ բանի առումով հայտարարություն է լինում։ Ինչ վերաբերում է կոնկրետ Թավադյանի գործով, ապա մենք քննարկում ենք ունեցել, փաստորեն մարդը իր նախ լրագրող չի եւ չի բանանում, մտնում մեջ բանի տակ, բայց նույնիսկ եթե լրագրող լիներ, եթե լրագրողը ասեք թե մարդը բռնաբարում եւ դրա համար ադատվում ոչ թե իր նյութի հետ կապված, այդ դեպքում մենք այդ լրագրողի գործով առանձնապես չենք էլ զբաղվում, որտեղ կարող է լինի ուղղակի քրեական հանցագործություն կամ հանցագործություն, եթե կասկածներ կան, որ դա հետապնդում է, ինչ-որ ձևով արվում է որպես հետապնդում, այդ դեպքում դրանով զբաղվում են, այսինքն տեղեկացված չի ուրեմն հարցը առաջ քաշողը, որ մենք իրականում բավական ակտիվ ենք եւ առաջ ենք փորձում շարժվել, մյուսը չգիտեմ էլի ինչ-որ հարց ունեի կոնկրետ ես, մի հարց էլ կա քեզ, որքանով է կապը ամուր հայ գրողի եւ հրատարակչի միջեւ, կնքվում են արդյոք պայմանագրեր այդքանով ինչքանով, այսինքն եթե կոպիտ ասեմ, վախտը գիտի, բախտը գիտի, կոնկրետ գրող եւ կոնկրետ հրատարակիչ, որտեվ կան հրատարակիչներ, որոնք որ գուցե ասենք թե այդքան էլ հեղինակային իրավունքի հետ կապված հետևողական չեն կոնկրետ գրողների, նայած ինչ պայմանագրեր են կնքում, այսինքն գրողները իրենք պետք է իրավագիտակից լինեն, ինչպես ցանկացած աշխատող մարդ այսօրվա պայմաններում, որ իրանց աշխատանքային իրավունքները, գումարած նաև հեղինակային իրավունքները կարողանան պաշտպանել, հետևապես պահանջեն այդ պայմանագրերը, իրենց հարաբերությունները անկախ նրանից հրատարակչի հետ ընկերական են, մտերմիկ են թե ինչ են, ամեն դեպքում իրավական ինչ-որ հիմք եւ բան ունենան, տենց ավելի ապահովը, եւ հրատարակիչներն էլ այսօր արդեն շատ փոխվել են վերջին մի քանի տասնամյակի ընթացքում, ավելի պատասխանատու են վերաբերվում, այնպես որ այս առումով կա որոշակի առաջընթաց, բայց ելի եմ ասում, ամեն գրող եւ ամեն հրատարակիչ ինքնն է ի վերջո այն վիճակի պատասխանատուն, որը իրենց հարաբերություններում տիրում է, այսքանը երևի թե միանգամից դժվար հարցին ինչ որ ռեակցիա տամ, որոնք են մարդկությանը ծածկագրելու կողմ եւ դեմ կարծիքները, իհարկե մենք չենք հասկացել այս հարցը, սակայն ես այս հարցը վերաձևակերպում եմ այսպես, որ հեղինակը, գրողը իր հոգին
բացահայտում է հասարակությանը։ Եվ կա հեղինակների մեկ այլ տեսակ, որոնք իրենց հոգին թաքցնում են հասարակությունից։ Շատ կոպիտ օրինակ ասեմ, օրինակ իմ կարծիքով Ագաթա Քրիստին իր հոգին թաքցնում էր հասարակությունից, ստեղծելով իր բազում դետեկտիվները, ինչ որ չափով իհարկե արտահայտում էր, բայց հիմնականում դու չես կարող իմանալ, թե դա ինչ անձնավորություն էր դատելով իր գրականությունից։ Իսկ մեզանում ընդունված է նաև այդ, հա, խորենացուց սկսած, այսպես ասեմ, որ գրողը հոգին բացահայտող է, բայց ես նաև տեսնում եմ այլ դեպքեր գրականության մեջ, մեր ժամանակակից հայ գրականության մեջ, երբ երիտասարդ գրողները փորձում են իրենց հոգին թաքցրած տարբերակով գրականություն ստեղծել։ Դա շատ հետաքրքիր քննարկելու բան է։ Մյուս հարցը, որը Արմեն ջան անպայման դու էլ հնարավորություն կունենաս, մի շարք շատ լավ հարցեր են այստեղ, որը գլխավորներից մեկը հենց այդ է։ Տեսնում եք, մի օր, երբ հայ գրականությունը նույնքան հետաքրքիր կդառնա, օրինակ, իսպանացի կամ լատինաամերիկացի ընթերցողի համար, որքան նրանց գրականությունն է մեզ ու աշխարհին հետաքրքիր։ Ես կարճ ասեմ եւ խոսքը քեզ տրամադրեմ, վերջին րոպեներն են։ Ինձ թվում է, ես ինձնից եմ դատում, ես այլևս լավ ընթերցող չեմ։ Ես դադարեցի լավ ընթերցող լինել մոտավորապես 45-47 տարեկանում։ Ես շարունակում եմ կարդալ, բայց այլևս իմ ընթերցածը չի դառնալու ինձ ձևավորող փաստ։ Իսկ եթե ինչ-որ բան է, որ ես կարդացել եմ 7, 8, 9, 10, 14, 20, 25 տարեկանում, շատ բաներ դարձել են ինձ ձևավորող փաստ։ Այդ է պատճառը, որ ես Հրանտ Մաթևոսյան այն ժամանակ հրապարակվածը ծայրերի ծայր անգիր գիտե։ Այդ է պատճառը, որ ես, ասենք, Ստրուգացկի եղբայրների ծայրերի ծայր անգիր գիտեմ ստեղծագործությունը, կամ Բուլգակովի, կամ այդպես, հա։ Այսինքն պատանի ժամանակ է ձևավորվում։ Եթե մենք ուզում ենք լինի դա հայալեզու, իմ կարծիքով, թե իսպանալեզու ընթերցողին ինչ որ բան տալ, որը տպավորի նրանց, մենք պիտի երևի իմ կարծիքով նշանը բռնենք դեպի պատանի ընթերցողը, որովհետև այս հսկայական քանակության մեջ նյութերի, արցակի եւ ոչ արցակի, ի՞նչ է նշանակում տպավորելը։ Նշանակում է, որ 10 տարի հետո, 20 տարի հետո դու այդ գրքից մեջբերումով ես քո կյանքը բացատրում, խոսակցության մեջ օգտագործում այդ մեջբերումը, հիշում նրա մեջ եղած իրադրությունը համեմատում քո կյանքի հետ։ Ինձ համար դա է տպավորությունը, եւ ինձ թվում է տարբերություն չկա դա իսպանալեզու թե հայալեզու ընթերցողը, եթե հայալեզու ընթերցողին հայ գրողը կարողացավ տպավորել, իսպանալեզու ընթերցողն էլ կտպավորվի։ Խնդրեմ, Արմեն ջան։ Նախ բոլոր հարց ուղարկողներին շնորհակալություն հայտնեմ, ցավոք շատ մանրամասը երևի ժամանակը թույլ չտա, որ հարցերին անդրադառնան, բայց շատ կարևոր ու մեծ հարց է բարձրացվում, այս հետաքրքիր կդառնա հայ գրական։ Իսկ հետաքրքիր չի արդյոք, ենթադրենք, կամ ժամանակին Թումանյանը հետաքրքիր չէր, կամ մինչև հիմա չի, որ ասենք նույն լատինամերիկյան ընթերցողը չգիտի։ Չգիտի այն պատճառով, որ այդպես է ստացվել, չեն թարգմանվել, համապատասխան քաղաքականություն չի իրականացվել եւ այլն եւ այլն։ Այսինքն միայն հետաքրքիր լինել կամ չլինելու հետ կապված չի այդ համաշխարհայնացումը գրականության, ավելի շատ ինքը քարտեզի վրա քո տեղի, քո լեզվի, քո իրողության, լիքը ուրիշ հարցերի հետ կապված եւ հատկապես առաջնահերթ թարգմանության խնդրի հետ կապված։ Դու կարողանում ես ստեղծել այն թարգմանչական համակարգությունը, որը քո գրականությունը, խոսքը, գիրը այդպես կտարածի, կհամաշխարհայնացնի, չէ՞։ Որտեւ եթե այդ առաջնային օղակում դու շատ թույլ եղար, չունեցար այդ լավ թարգմանիչներին, այն մյուս օղակներով այլևս շարունակել չի ստացվի։ Այդ Ումբերտո Էկոն էր ասում, որ թարգմանությունը եվրոպայի լեզուն է, իհարկե մի քիչ վիճարկելի է այսօր, բայց ամեն դեպքում այդպեսի բան ասել է։ Հիմա մենք պետք է հասկանանք, մենք միջազգային լեզու ունենք, որով ուզում ենք
պատմել մեր հայերեն պատմությունները, թե ամեն դեպքում դրանք մնալու են հայերենի մեջ, դատապարտված կամ զնդանված, եւ երբեք էլ այսպես բաց չեն լինելու, չեն գնալու դեպի աշխարհ. Սա մեծ խնդիր է եւ ոչ միայն գրականության հարցն է, գրականության հատկապես որտեղ լեզվի եւ թարգմանության խնդիր ունի, բայց ընդհանուր մշակույթի հարց է։ Բոլոր բաների մասին կարելի ասել, կինոյի, թատրոնի, չգիտեմ, նկարչության, ամեն ինչի մասին։ Որքան հասկացան նույն մասնակցից մի հատ էլ հետաքրքիր հարց կար, թե արդյոք սակաժահրի ժամանակները օկտավետ են արցակին, արցակագրին, հա, տալիս են նոր թեմա, ժամանակ վերաժևորելու, խորհելու, թե պարզապես շրջանը, որ ուղակի կանցնի։ Ինձ թվում է կարող ենք բոլորս համաձայնել, որ հաստատ պարզապես շրջան չէ, այսինքն համաշխարհային պատմության մեջ ինչ-որ մի փուլ ավարտվեց, և ոչ մեկը չի կարող դրանից խուսափել, արձակագիր թե ոչ, նորն է գալու, գուցե շատ խոշոր նորը, գուցե ոչ այդքան խոշոր նորը, բայց հաստատ հինը ինչ-որ չափով ավարտվեց, հա։ Եվ երևի Արմեն ջան, շնորհակալություն ասենք մեր ընկնդիրներին և մեր հյուրընկալ Future Studio-ին, ապագաների ստուդիա, հա, հայերեն չգիտեմ ինչպես ասել, Աստղիկ, շնորհակալություն։ Հուսով ենք այլ հարթակներ կլինեն կամ այս հարթակում հենց կշարունակենք քննարկումները, թե նաև հավելյալ կազմով տեսնենք։ Շատ շնորհակալություն, հարգելի բանախոսներ ջան, իսկապես շատ հետաքրքիր էր, շատ հետաքրքիր քննարկում էր, մենք անպայման ինձ թվում է կշարունակենք հայ արձակի թեմայով վեբինարները, որովհետև ոնց տեսնում եք շատ հարցեր ենք ստանում, հետևեք մեր միջոցառումներին armenia2041.org կայքում կամ մեր Facebook-ի էջում, ու կրկին շնորհակալություն բոլորին, ով միացավ մեզ այսօր։ I don't know.